Ես վերջին հատվածի հետ կապված, որ փորձում եք նաև ճշտել նոր վարորդներին, հին վարորդներին, այստեղ կարծում եմ նաև դուք էլ բնականաբար դա գիտեք, որ շատ դեպքերում նաև նման խախտումներ լինում են հենց ներկրված և օտարերկրյա պետհամարին շենով վարորդները, որոնք որ տեսանկարը ամբողջ սարքերով կարծես չեն նկարվում և այդ ամենաթողության պայմաններում տարբեր վթարային իրավիճակներ են ստեղծում, սա ևս կարծում եմ կարևոր է նկատի ունենալ։ Մյուս հարցը, արդյոք ճանապարհային երթևեկության ընդհանրապես վիճակի կարգավորման իմաստով կան ինչ-որ փոփոխություններ նաև հետիոտների մասով, որովհետև շատ դեպքերում, այսինքն մենք ունենք և վարորդների, հա, այսպես մշակույթի բարելավման, բայց միևնույն ժամանակ նաև հետիոտների մշակույթի բարելավման կարիք, և մյուս հարցը նորից կապված բարեկային ծառայության հետ, կարող եմ մի քիչ տարօրինակ հնչի հարցս, բայց հատկապես կապելով վերջին ցավալի դեպքի հետ, երբ որ ոստիկանի ձեռքից զենքը խլելով կրակեց և այսպես մահ պատճառեց, օրինակ այսպեսի մի իրավիճակ, քանի որ բարեկային ծառայությունը նաև տաք հետքերով կարող է զբաղվել հանցագործության հետքերով գնալով և կանխարգելմամբ, բարեկային ծառայության աշխատակիցը տեսականորեն կարող է օրինակ կիրառել հենց իր զենքը, ատրճանակը տվյալ իրավիճակներում, այսինքն նման գործառույթ լինելու է, թե չի լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Իրավիճակներ կան, որտեղ ոչ թե կարող է, այլ ոստիկանության ծառայողը պարտավոր է։ Մենք նորից այս հարցից պատասխանը հնչեցնելուց գալու եմ նաև մեր գործընկերների հարցին խաչվեմ, որովհետև էլի մեր ոստիկանների իրենց իրավունքները և պարտականությունները վատ իմանալու արդյունքում, երբեմն իրենք կաշկանդված են լինում կիրառել զենք, ունենալով դրա հստակ իրավունքը, իրենք չեն կիրառում, ինչը կարող է իրավաչափ լինել և ողջունվել հասարակության կողմից։ Հիմա նորից մեր խնդիրը ավելի խորքային է, պետք է մենք ունենանք գիտակ ոստիկանություն, պետք է ունենանք նաև պաշտպանված ոստիկանություն, որ ինքը վստահ լինի, որ զենք կիրառելու դեպքում սկսած հասարակության անդամներից, չգիտեմ, պետական ինստիտուտներից բոլորը սպասելու են քննության արդյունքների, նոր սկսեն կշտամբել կամ գնահատականներ տալ, դրական կամ բացասական, և արդյունքում ինքը իր իրավաչափ գործողությունների համար ոչ թե պատժվելու, այլ խրախուսվելու է։ Հենց մենք ունեցանք այսպիսի ինտելեկտուալ հնարավորություններով ոշտված ոստիկաններ, այս խնդիրը կարող է համարել կարգավորված։ Իսկ նախորդ դեպքը, կարծում եմ, որոշ չափով այդ անձանց անչափահաս լինելը մի քիչ զգոնության թուլացում էր առաջացրել մեր ծառայողների մոտ, բայց սա նաև ազդակ է եղել, որպեսզի մեր ոստիկանության ծառայողները այսուհետ յուրաքանչյուր նման դեպքում դիմացինին տեսնեն հնարավոր նման գործողություններ կատարող անձ։ Հույս ունենք, որ մոտ ապագայում մենք կհասնենք որոշակի վիճակի, որտեղ մեր ծառայողները ավելի պատրաստված կլինեն։